Հայաստանյան ինչ ակնկալի խով եք մասնակցում այս հանդեսին։ Մենք որպես ինովացիոն կենտրոն բազմաթիվ նոր մշակումներ ունենք գյուղատնտեսության ոլորտի համար, մասնավորապես ամբողջ ուղին ավտոմատացված հակակարգտային համակարգը, Զենիթ, կարելի ասել ռոբոտացված։ Ունենք գազիֆիկատրի ցուցադրման համար նմուշ, որը արժանացավ Եվրոմիության կողմից հայտարարված մրցանակաբաշխության հատուկ մրցանակը այս տարվա հունիս ամսին։ Սա շատ կարևոր է, որտեղ կարող է Հայաստանը հատկապես գյուղական վայրերը ապահովել անսահմանափակ էներգոռեսուրսներով, տաքությամբ, էլեկտրականությամբ, գազով, որը գրեթե 5 անգամ կարող է ավելի էժան լինել, քան թե ցածից գնող էլեկտրաէներգիան կամ գազը։ Վերջին շրջանում կարծես էս հակակարգտային կայաններից անցումը կատարվում է հակակարգտային ցանցերի, դուք չեք արտադրում կամ նման միտում դուք տեսնում եք։ Ծանոթ ենք այդ եղանակով հակակարգտային պաշտպանության, բայց կարելի ասել, որ դա շատ եզակի դեպքերում է կիրառում, որտեղ գների համատության առումով հատկապես 1 հեկտարի պատումը ցանցերով եւ իրեն գենասյուներով կազմում է ավելի քան 20,000 դոլար, որը ուրեմն շատ մեծ արտադրողականությամբ եւ գնային երկի դեպքում կարելի է օգտագործել։ Իսկ այնպիսի մշակաբույսեր, ինչպիսին են ցորենը, կարտոֆիլը կամ գազարը, ճակնդեղը, անիմաստ է դրանց կիրառում։ Իսկ դուք երաշխավորում եք այս հակակարգտային կայանների գործունեությունը, թե իրենք արդեն կյանքով են ապացուցել։ Կյանքով ապացուցված է, որ այս մեթոդը հարվածային ալիքներով վնասազերծումը կարգտաբեր ամպերի, ասում է մոտ 90%-ի արդնավետությունը, բայց դա կախված է նրանով, ինչքանով է ժամանակին միացվում հակակարգտային կայան, այսինքն կարգտաբեր ամպի տեսանի հայտնաբերումից առնվազն կես ժամ 20 րոպե առաջ այն պետք է միացվի, բայց այդպիսի տեխնոլոգիաներ բնականաբար բացակայում է երկար ժամանակ, իսկ այս մոդելը, ինչպես տեսնում եք, կահավորված է մինի մետեոր ռադարով, որը 24 ժամ անընդհատ հերթապահում է եւ առաջին իսկ հայտնաբերման դեպքում կարգտաբեր կառուցվածքները ավտոմատ միանում է եւ այնքան է կրակում հարվածային ալիքներով միջև վնասազերծումը։ Այս դեպքում իրոք էֆեկտիվությունը հասնում է 90%-ի։ Լավ։ Եղավ։